տնտեսական առումով իրականում լրջագույն մարտահրավերներ են, լրջագույն խնդիրներ են, անկանխատեսելի երևույթներ կարող են տեղի ունենալ, որովհետև ոչ մի լավագույն տնտեսագիտական վերլուծություն կամ վերլուծաբան չէր կարող պատկերացնել, որ շատ կարճ ժամանակում մեր ամենամեծ տնտեսական գործընկերը Ռուսաստանը կարող է հայտնվել այսպիսի լուրջ սահմանափակումների մեջ, և դրանից բխող հետևանքները մենք կանխատեսել իհարկե մասամբ կարող ենք, բայց հավատացնում ձեր ամբողջապես չէ, ուղղակի պետք է մեր համակարգը կարողանանք պատրաստել, հատկապես ֆինանսական համակարգը, որպեսզի կարողանա ինքը և մեր քաղաքացիներիս սպասարկել, և ինչու չէ նաև կարողանա այն մարդկանց, ովքեր որ Հայաստան են ժամանել և այստեղ ցանկանում են տնտեսական գործունեություն ձև կազմակերպել, իրենց պահանջները բավարարել։ Կառավարությունը քննարկվել են դեռևս 1 ամիս առաջ, մի քիչ էլ ավել, տարին նոր սկսել էր, մենք սկսեցինք արդեն անհանգստանալ, հասկանալով, որ համաշխարհային շուկայում ապրանքների գների նվազման միտում չկա։ Սա մի քիչ այլ երևույթ է զուտ տնտեսագիտական, եթե նույնիսկ ռուս-ուկրաինական այս իրավիճակը չլներ, անկախ ամենից, ինչ որ տեղեր ունեցել COVID-ի ժամանակ, երբ որ հակակովիդյան մեղմացումների շրջանակում և Եվրոպական բանկը և Ամերիկայի Ֆեդերալ Ռեզերվը տպել էին ահռելի քանակությամբ գումարներ, մարդկանց վճարել տարբեր տեսակի օգնություններ, դրա ազդեցությունը շուկայի վրա միանգամից պետք է լիներ բացասական ինֆլյացիա առումով, զուտ դասական տնտեսագիտության հիմնավորումներ կամ բացատրություններով եմ ասում, դրամական մասը մեծացել էր մարդկանց մոտ, և պարզել, որ պահանջարկը պետք է մեծանար, առաջարկներ չէր բավարարել և գներս աճելու էին։ Այսինքն սա հունվարի սկզբին կանխատեսել էր, տեսանելի էր, և այս շրջանակներում մենք որոշակի աշխատանքներ կատարել ենք, եսի նկատում եմ կառավարությունը։ Ասենք նույն պարարտանյութերի հետ կապված հատուկ ծրագրեր էր մշակվել, որպեսզի կարողանանք մենք գյուղատնտեսական տնտեսությամբ զբաղվող մեր ֆերմերներին, որովհետև հիշում եք, համաշխարհային շուկայում մի անգամից սելիտրա եգինը 3 կամ 4 անգամ բարձրացավ, Հայաստանի Հանրապետությունը մարզական կամ միջական էր, և պարզել, որ եթե այդպիսի գնով գյուղատնտեսական աշխատանքներ կատարելը շատ թանկ կլինի, և մեր գյուղատնտեսությամբ զբաղվողներին պետք էր օգնել, և կառավարությունը հատուկ արդեն ծրագրեր է պատրաստել, որպեսզի կարողանա օգնել, և մի քանի այդպիսի ծրագրեր կային, բայց նոր ստեղծված իրավիճակում ընդհանրապես այլ գործոններ են ազդում։ Տվյալ դեպքում, ասենք, նույն սպասվող հացահատիկի բերք, որ պետք է լիներ Ուկրաինայից, չի լինելու։ Նույն որոշակի խոչընդոտներ, որ պետք է Ռուսաստանի հետ մեր առևտրական հարաբերությունների առումով կարող են խոչընդոտ լինել, որովհետև առանձին ապրանքատեսակներ մենք պետք վերում ենք Ռուսաստանից, բացի այն տրադիցիոնից, որ կար, ասենք, հացահատիկը, ձեթը և այլ և այլ, այնտեղ կային նաև որոշ այլ ապրանքատեսակներ, որոնք մեր ընկերությունները տարբեր, որոնք ներկայացված են Հայաստանում, բայց իրենց հիմնական գրասենյակները ներկայացված են Ռուսաստանում, հիմա այնտեղ չեն աշխատում։ Այսինքն իրավիճակը այնպես է խճճվել այսօր, որ մենք հիմա փորձում ենք կառավարությունը, մեսի նկատում եմ, ես մասնակից եմ եղել, որ փորձում ենք այդ կծիկը բացել, հասկանալ, թե մենք ինչ ունենք անելու։ Հիմա այդ աշխատանքը կատարվում է, և ձեր բարձրացած հարցը այսօր համար առաջին հարցն է ուրակարգում, այսինքն սպասվող ինֆլյացիայի դեմը առնել, դա տարբեր գործիքակազմ կա, որոնցից մեկը իհարկե ապրանքային պաշարներ ունենալն է, և փորձել այդ ապրանքային պաշարները հասցնել, բայց դուք տեսեք, երի համաշխարհային շուկայում ծորենի գինը $50-ով միանգամից աճեց, հիմա չգիտենք ոնց կլինի նավթի գները, որտեղ բոլոր ամեն ինչը նաև փոխկապակցված է նավթի գների հետ, բայց այսպես է, վատատեսության այդ սցենարը, որ կա վատատեսական, պետք է ունենանք իհարկե, բայց գոնե հասարակության, գոնե չէ, պարտադիր հասարակության և գործարանների շրջանակում մեր տրամադրությունները պետք է ոչ թե այդ վատատեսական սցենարի շրջանակներում իրականացնել, այլ ավելի մեղ այն սցենարներում, որտեղ որ մարդիկ համոզված պետք է լինեն, որ պետության կողմից ամեն ինչ արվում է երի բիզնես շրջանակներին աջակցելու, նաև սոցիալապես անապահով քաղաքացիներին աջակցելու, այս ծրագրերը շարունակվեն, որովհետև ի վերջո այս ամեն ինչը կարող է բերել նաև նրան, որ եկամուտների նվազում տեղի ունենա մեր բյուջեում։ Այսինքն կառավարությունը պետք հիմա նաև համոզված եմ, որ այդպիսի խնդիր է նաև իրենց առջև դրված, որպեսզի տարբեր սցենարների դեպքում թե մենք ֆինանսական միջոցների օգտագործման ինչ փոփոխություններ պետք է անենք։